Երբ որ թվերը շատանում են, դուք առողջապահության նախարարությունն ասում են դիմակ կրեք, չգիտեմ, ախտահանվեք եւ այլն։ Դիմակ կրելու կոչերը կարծես թե հիմա առանձնապես չեն ազդում։ Ես օրինակ երեք ավտոբուս եմ նստել եւ մարդկանց մեծամասնությունը առանց դիմակի էին։ Ես համամիտ եմ ձեր հետ, իրականում այդպես եղել է եւ առաջի երկու ալիքների ընթացքում, սկզբնական շրջանում, երբ որ թվերը բարձանում են, երբ որ արդեն վիճակագրությունը ակնհայտ է լինում, ավելի շատ են խոսում դրա մասին, կարծես թե մարդիկ զգոնությունը փոքրինչ բարձանում է եւ մասսայական արդեն կրում են։ Գուցե դեռ չենք հասել այդ մեջ, թեկուզ կոչերը տեղ չեն հասել, օրդորները այդքան էլ տեղ չեն հասել, բայց թվերը իսկապես սարսափեցնող են, իսկապես հիվանդանոցային ֆոնդը, կարելի ասել մահճակալային ֆոնդը սպառված է, եւ մենք ոնց որ թե վերադառնում ենք այն ժամանակահատվածները, երբ որ հիվանդները չեն կարողանում պարզապես հիվանդանոցներում հոսպիտալացնել։ Ծանրաբեռնվածությունը առողջապահության համակարգի բնականաբար մեծացել է, եւ դուք չեք տեսնում անհրաժեշտություն կամ հնարավորություն մահճակալների թիվը ավելացնելու։ Առողջապահության նախարարությունում մշտապես այդ հարցը քննարկվում է յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր պահ, եւ այս պայդրությամբ ավելի քան 20 հիվանդանոց վերապրոֆիլավորվել է COVID հիվանդների համար, ընդունման, բուժման համար, եւ այս միտումը անընդհատ փոփոխվում է եւ նոր հիվանդանոցներ են ընդգրկվում այդ ցանկում։ Միանշանակ փորձում ենք ամեն մի հնարավորությունը օգտագործել, որպեսզի հիվանդները հնարավորինս ծանր հիվանդների մասին է խոսքը, իրենք հիվանդանոցային պայմաններում հոսպիտալացվեն եւ բուժումը իրենց ստանան։ Բայց հայտնի են դեպքեր, բազմաթիվ դեպքեր, երբ տարեց մարդիկ, որոնք կարիք ունեն հոսպիտալացվելու, շտապօգնության մեքենան գնում է մի հիվանդանոցից մյուս հիվանդանոց եւ ոչ մի տեղ չկա, եւ այդ տարիքի եւ այդ վիճակի մարդկանց համար դա կարող է ճակատագրական լինել։ Այ համաձայն եմ ձեզ հետ, անընդհատ մենք դա նշում ենք, անընդհատ հորդորում ենք, որ կգա մի պահ, որ այլևս չենք կարողանա հիվանդանոցային այդ մահճակալային ֆոնդը բավարար ծավալով ամբողջությամբ մենք կիրառենք։ Պատվաստանյութը ներկրվել է 24,000 չափաբաժին, դա այժմ միակ պատվաստանյութն է, որը կա Հայաստանում։ Իրականում միակ պատվաստանյութ է, չի, վաղուց արդեն Սպուտնիկ V պատվաստանյութը որպես նվիրատվություն տրվել էր երկրին Ռուսաստանի Դաշնության կողմից, եւ մենք պատվաստումներն իրականացնում էինք COVID հիվանդանոցի բուժաշխատողների եւ մինչեւ փետրվար ամիսը հերթագրված ռիսկի խմբերի շրջանում։ Առաջիկայում այլ պատվաստանյութեր կլինեն, միայն AstraZeneca-ով չենք համանափակվի։ Այս պահին բոլոր դեպքերում COVAX հարթակի շրջանակներում մեզ առաջարկված պատվաստանյութը AstraZeneca-ն է, մինչ այդ առաջարկվել էր Pfizer BioNTech-ը Գերմանա-ամերիկյան պատվաստանյութը, բայց քանի որ դա շատ խիստ պահպանման պայմաններ է պահանջում եւ մեր համակարգը թույլ չէր տալիս մեզ ամբողջովին վերևից միջև ներքև այդ սառցային շղթան պահպանել, միանշանակ չէին կարող նաեւ ձեռք բերել երկիր եւ այսպես խոտանել։ Այդ իսկ պատճառով հենց սկզբից երկիրը հրաժարվեց, քանակներն այդքան էլ մեծ չէին, 14,000-ի մասին էր խոսքը գնում, եւ կարճ ժամանակամիջոցում փաստորեն մենք պետք է կարողանայինք այդ սառցային շղթայի անհրաժեշտ պայմանները բավարարել, եւ հետագայում պարզել չէր, մենք հետագայում կունենանք նույն սառցային ռեժիմ պահանջող այլ պատվաստանյութեր։ Ասեմ, որ COVAX-ի շրջանակներում սա նորից անընդհատ փոփոխվող process է, եւ մեզ անընդհատ նոր պատվաստանյութեր կառաջարկվեն։ Այս պայդրությամբ առաջարկվում է մեկ այլ պատվաստանյութ, որից հետո, բայց ներկրման ժամկետները հստակ չեն կարող ասել, որտեղ մշտապես բանակցում ենք, թե հնարավոր մոտ երբ մոտ ժամանակամիջոցում այդ մատակարարումը կլինի։ Գայանե, 24,000 չափաբաժին, մարդը երկու հատ պետք է ստանա, չէ՞, հետևաբար ընդամենը 12,000 մարդ է պատվաստվելու։ Գիտեք, 24,000 դեղաչափը դա առաջի COVAX-ի շրջանակներում ձեռք բերվող
առաջի խմբականակն է։ Դա իրականում երկու ձևով կարող ենք մենք դիտարկել, եթե հենց մի անգամից հաջորդ խմբականակը բերենք, ապա 24,000 հենց 24,000 մարդու համար է, որտեվ երկրորդ դեղաչափը առաջինից հետո կատարվում է առնվազն 8 շաբաթ հետո, այսինքն 2 ամիս։ Մենք չենք կարող բերել 24,000, ասենք 12,000 մարդ պատվաստվեք, և 2 ամիս հետո մյուս 12,000-ը ձեզ համար էլի կնախատեսվի։ Քանի որ ես նշեցի, մենք ունենք այլ խմբականակ AstraZeneca-ի, էլի Covax-ի շրջանակներում, այս պահին մենք կաշխատենք 24,000-ը հենց առաջի որպես դեղաչափ առաջարկել 24,000 մարդու։ Հետագայում մենք շարունակում ենք նաև մեր բանակցությունները, հետագայում հաջորդ խմբականակը կգա, այնպես որ նրանց երկրորդ դեղաչափը չի ուշանա։ Սկզբնական շրջանում, այնուամենայնիվ, ձեր նախարարությունը գերադասում էր Սպուտնիկ V-ին, հիմա առաջնահերթությունը փոխվել է, այդպես է։ Մենք որևէ պատվաստանյութի առաջնահերթություն չենք տալիս, անկեղծ մեզ համար շատ կարևոր են երկու գործոն, առաջին անվտանգությունը և արդյունավետությունը, երկրում դրանց պահպանման հնարավոր մեր այդ տնտեսությունը, հա, որպեսզի մենք անհրաժեշտ այդ ստանդարտ պայմանները ունենանք, և մատակարարման ժամկետները։ Այո, սկզբնական շրջանում մեզ թվում էր, որ Սպուտնիկ V-ին մենք ավելի շուտ երկիր կներկրենք, որտեղ բանակցությունները կարծես թե այդ մասին էին խոսում, բայց հետագայում խնդիրներ առաջացավ հենց նույն արտադրական ծավալների մատակարարման կտրվածքով, և այսօր AstraZeneca-ն ավելի շուտ եկավ, իրականում մենք սպասում ենք, որ AstraZeneca-ն ավելի ուշ կլինի։ Եվ մենք բանակցությունները Սպուտնիկ V-ի պահով չենք դադարացրել, հնարավոր է, որ էլի նորից անկանխատեսել է, այսպես փոփոխություններ լինի, և շատ արագ երկրում մենք ունենանք այդ պատվաստանյութը։ Ռուսաստանցի քաղաքագետները, ես կարդում եմ լրատվամիջոցները նրանց, հա, իրենց դժգոհությունն են հայտնում այս ընտրության կապակցությամբ, և այստեղ ինչ-որ քաղաքական կամ տնտեսական շահեր են տեսնում, ասում են, մենք նրանց նվիրում էինք և հնարավորություն ունեինք այնտեղ նույնիսկ արտադրել Սպուտնիկ V-ին, իսկ նրանք գնացին փողով ուրիշ բան առան, արդյոք այս մտահոգությունների մեջ կա ինչ-որ բան, իհարկե շրջանցելով բոլոր քաղաքական և տնտեսական, զուտ մասնագիտական առումով։ Եթե խոսքը գնում է Covax նախաձեռնության հարթակի մասին, ապա Հայաստանի Հանրապետությունը այս հարթակին միացել է շատ շուտ, դեռ անցյալ տարի օգոստոսին քննարկումներ էր գնում, սեպտեմբերին արդեն հարթակին միացել էինք։ Սպուտնիկ V-ի հետ մեր բանակցությունները մենք հիմնականում ինտենսիվ տարել ենք նոյեմբեր ամսից, չեմ կարծում, որ դե գաղտնիք ենք պահենք, մենք մշտապես հայտարարել ենք, որ Covax նախաձեռնությանը Հայաստանը միացել է, և մեր հիմնական այսպես դեղաչափերը մենք ստանալու ենք Covax նախաձեռնության շրջանակներում։ Միշտ էլ այսպիսի քաղաքական շահարկումներ լինում են, իհարկե, ես չի ասե, որ դա պաշտոնական դիրքորոշում է, դա լրահոսում է հայտնվում, նույնիսկ որոշ դեպքերում ապատեղեկատվություն։ Մի բան ասեմ, որ ավելի հիմնավորիչ լինի իմ ասածը, AstraZeneca պատվաստանյութը մենք դեռ պոլիկլինիկաներին բաշխում չենք իրականացրել, դեռևս լոգիստիկ հարցեր ենք լուծում, բայց արդեն լրահոսում հայտնվում է, որ Հայաստանի Հանրապետությունում բոլոր պոլիկլինիկաներում արդեն պատվաստումները կատարվում են AstraZeneca-ում, և նույնիսկ վատ դեպքեր են նկարագրում։ Սա օրինակի համար եմ վերում, թե ինչ կարող է անել ապատեղեկատվությունը և շահարկումները կոնկրետ։ Այս տեսանկյունից ուղղակի այս հնարավորությունը օգտագործել դորեն մեր քաղաքացիներին, որ այսպիսի ապատեղեկատվությանը ականջալուր չլինեն, քանի որ մենք բոլորս, և առողջապահության մասնագետները, և առողջապահության ոլորտի փորձագետները, և ընդհանրապես բնակչությունը, բոլորս ցանկանում ենք, որ հնարավորինս շուտ վերադառնանք մեր բնականոն կյանքին, իսկ բնականոն կյանքին վերադառնալու արդեն նախադրյալներ կան այլ երկրներում, օրինակ Իսրայելում բնակչության մոտ 60%-ին նրանք պատվաստումներ են իրականացրել, այս պահի դրությամբ հայտարարվում է, որ
վարակի բավականին կրճատում ունե երկրում, մահվան դեպքերն են բավականին նվազել, կտրուկ նվազել, այն մենք էլ ենք ուզում այսպիսի իրավիճակին, իսկ վերադառնալ բնականոն կյանք, իսկ դրա համար միակ պայմանը կապչումի այս պահին, այսքան դեղաչափ կա AstraZeneca, հաջորդ պահին մենք մտածում ենք մեկ այլ պատվաստանյութ, հնարավոր է առաջիկայում այլ պատվաստանյութեր լինել, այսինքն որքան հնարավոր է փորձում ենք երկրում ունենանք դեղաչափեր, հնարավորինս մեր բնակչությանը օգուտ տալու, հնարավորինս շուտ վերադառնալու բնականոն կյանքին։ Երկու ամսից նույնիսկ ավելի շուտ սկսվելու է խորհրդանական ընտրությունների քարոզարշավը և էլի մարդկանց մեծ խմբեր են հավաքվելու։ Մենք կհասցնենք այս երկու ամսվա ընթացքում պատվաստել, ասենք, բնակչության գոնե 10%-ին։ Դուք շատ լավ բան ասեցիք, ես հույս չունեմ այդքան մեծ տոկոս ընդգրկել, որովհետև բնակչության, եթե 10%-ի մասն ենք խոսում, խոսքը գնում է 300 000 մարդի համար մասին, իրականում այդքան դեղաչափ անհնար է, որովհետև էլի եմ կրկնվում, որ անընդհատ նույն միտքն եմ ասելու, անընդհատ մենք առնչվելու ենք, մենք նույն խնդրի հետ, այսինքն գլոբալ պատվաստանյութերի անբավարարության հետ ենք առնչվելու։ Եվ հենց թեկուս այս առաջի խմբականակները, որ մենք բերում ենք, դա բավականին մեծ ջանքեր է պահանջում առողջապահության նախարարությունից, տարբեր մակարդակներում քննարկումներ, համոզել, նույնիսկ որոշ դեպքերում շանտաժ անել, որ ուշադրությունից դուրս ենք մնացել, այսպիսի պայմաններում ենք մենք ձեռք բերում այս փոքր խմբականակները։